60% կարող է հավաքի իմ քայլը, 40%-ը կմնա երկու ուրեմն դաշինքի, այդ կամի 15%, և երևի մի երեք հատ էլ հուսակցությունների, այսինքն մենք կարողանում ենք 5-6 հատ քաղաքականություն ներկայացված ազգային ժողովում, հանրապետականը, ԲՀԿ-ն, բացի իմ քայլից, ԲՀԿ-ն, իմ քայլը, ՕԵԿ-ը, Հոյիդան, ու մնում է Լուսավոր Հայաստանի խնդիրը, քանի որ նա ելքով է մտել քաղաքական դաշտ, քաղաքացիական պայմանագրի հետ միասին, որի գլխավորը, պարագլուխը Փաշինյանն է, բացի ելքի քաղաքական ավարը ոնց են իրեն կիսվելու, երկրորդ տեղում կարող է լինի կամ ԲՀԿ-ն, կամ Հանրապետականը, կամ մենքը, որովհետև երեքն էլ ունեն դեմքեր, ունեն կազմակերպչական փորձ, ունեն ռեսուրս ու բանը, ոնց ասեմ, ստուգված են էլի, ընդրողի աչքերում, հա, իսկ նորեկները, որոնք հանդես են գալի ընտրություններից մի ամիս կամ երկու ամիս առաջ, ընդհանրապես շանս չունեն։ Նորեկների հետ համաձայն են, որ նորեկների շանսերը շատ քիչ են, և այնտեղ միջայլոց տարբեր բաներ են, նոր կուսակցությունները տարբեր հարցեր են լուծում, որովհետև զգացվում է, որ կան նոր կուսակցություններ, որոնք ճիշտ ձևով օգտագործում են քարոզարշավը որպես հարթակ ապագա գործունեության, դա քաղաքացու որոշում կուսակցության մասին է, որոնք շատ լավ կամպանիա են տանում, պարզապես ինչքան էլ լավ տանեն, չունեն այն դեմքերը, ինչի մասին խոսվես, չունեն այն ճանաչելիությունը, բայց բանի առումով շատ լավ են տանում, և դա զգացվում է, որ իրենք պատրաստվում են ապագայի։ Սասնա ծռերից շատ-շատ տոկոս տարել է Նիկոլ Փաշինյանը, որը ապացուցեց, հա, ընդամենը 6 ամիս առաջ, որ առանց Արյան կարելի է անել հեղափոխություն, իսկ 2 տարի առաջ Սասնա ծռերը իրենց այդ ակտը բացատրում էին նրանով, որ այլ կերպ հնարավոր չի, դրա համար էլ մենք դիմել ենք զենքին։ Բայց երբ արդեն շատ-շատերը համոզվեցին, որ այլ կերպ հնարավոր է, այդ հատվածին լրիվ տարել է Նիկոլ Փաշինյանը։ Ես ոչ Նաստրադամուսն եմ, ոչ կոֆե նայող եմ։ Ես ընդհանրապես վերլուծություն եմ անում, ես շատ վաղուց, արդեն մոտ 1 ամիս է, ես ասում եմ, որ ՀՀԿ-ի անցնելու շանսերը շատ մեծ են, որովհետև ՀՀԿ-ն ունի սոցիալական բազա 20 տարվա մեջ ստեղծած։ Այսինքն կան մարդիկ, որոնք իրենց 20 տարի շատ լավ են զգացել ՀՀԿ-ի իշխանության օրոք։ Հիմա վերջի 6 ամիսը գտնվում են ձիս կոմֆորտի զոնայում։ Այդ մարդկանց քանակը փոքր չի։ Ես չեմ ասում, դա շատ մեծ տոկոս է, բայց ես գտնում եմ, որ 5%-ը հաղթահարելու համար բավական է։ ՊՀԿ-ն իր կոնկրետ էլեկտորատը ունի։ Էնպես չի, որ պարզ է պակասել է դա, բայց ինքը ունի։ Այնտեղ կա Գագիկ Ծառուկյանի անձի հետ կապված ֆակտոր, հա, գործոն, որը որ աշխատելու է, ես որ եւս բավարարելու է շեմա անցնելու համար։ Ես չեմ կարծում, բայց կարծում եմ ԲՀԿ-ի շանսերը ամենամեծն են այդ առումով։